Թոշակառուների եւ աղքատ խավի։ Եթե պետությունը սոցիալական համանդրության վերջակված սոցիալական եւ սոցիալապես ապահովվածություն ապահովի, նա պետք է պայման ինդեքսավորը դարձե բյուջեին կա չկա։ Դե իշխանությունը գնացեք գտեք, պետք է լինի։ Երկրորդը, նա պետք է այլ ընտրանքներ գտնի փոխարինելու ներդրողների եւ ինչու՞ չի աշխարհագրությունը։ Եվ հույսը չտնի, որ այդ մարդը ժամանակին պայմանագիրակապել չի կարող այդ պայմանագիրը խզել ուրիշ երկրից բերել։ Չէ, այդպես չէ։ Ոչ պետք է դուրս տան բիզնեսմենին տեղական նրա որդորներով, նրա գործնեությանը, նաև նրա գործնեության տեսակետից բիզնեսի, որ կտրեց, դադարեցես, կարող է բիզնեսը կորչել եւ այլ պետք է նայի իր բնակչության շահերի ձեռնելով։ Դրա համար այդ առումով ես ոչ թե ցանկանում եմ մենք քննադատել իշխանությունը, բայց ուզում եմ ասել, որ ոչինչ չի արվել, ոչինչ։ Պարզապես հուշում եմ եւ համոզում եմ, ոչինչ 10 դրամ, 100 դրամ դա տեղի չէ եւ արի չէ առավել այս երկրի վարչապետին, որ այդպես համոզի, թե դա այն չի։ Ես կարծում եմ, որ ինքը լավատեղակ չէ քաղաքական վիճակից եւ իր աշխատասենյակի պատվանից է նայում մարդկանցի, դրա համար էլ լավ չի տեսնում, որ դա ազդում է, 10 դրամն էլ ազդում է այսօր ժողովրդի վրա։ Ինչպես որ դրա մասին չի խոսքը։ Դե չի կարելի, որ ասում դեր, ընդհանրապես նա ասում է, որ պես է պես։ Ինչևիցե մենք կարծում ենք